Բարևձեզ սարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Մի կարճ հաղորդում եմ ուզում անել, մի 5 րոպեանոց հաղորդում եմ ուզում անել լաբորատորիաների ընդունարանների մասին, ինչի որովհետեւ բազմաթիվ անգամներ լաբորատորիայի ընդունարանի աշխատակիցների կողմից ուրեմն պրոբլեմներ են ունենում։ Բացի այն, որ ես խոստացել եի շաբաթը մի հատ գոնե առողջապահական ուղիղ եթեր անել, որը մի քիչ քննադատական կլինի, մի քիչ խորհուրդ կլինի, մի քիչ լուծում կլինի հարցերի, որոնք բարձրացնում եմ, լաբորատորիաների ընդունարանները մի հատ պրոբլեմով են ուժտված։ Այնտեղ հաճախ են հանդիպում ցածր գիտելիքներով աշխատակիցներ, որովհետև կարծում եմ ընդունարաններում ընդունում են, ովքեր որ անալիզն են վերցնում, հա, այսինքն ոչ թե նմուշառումն են անում, այլ թուղթը վերցնում են ուղեգիրը եւ բժիշկը դե գրել է անալիզներ։ Այդ անալիզները կարդալ չգիտեն։ Բժշկական անալիզները գրվում են բժշկական լեզվով, ենթադրեն գրվում է HBS անտիգեն կամ anti-HCV antibody։ Այդ հապավումները պիտի բժշկական անձնակազմը քնած տեղը իմանա։ Երազին պետք է գա այդ հապավումները։ Բայց մեզ մոտ ընդունարանի աշխատակիցները առաջ այդ ամենապրիմիտիվ բանը, այսինքն մինիմալ գրագիտություն չունեն։ Ընտրել են, չգիտեմ, սիրուն բարետես արտակինով ջահել բանգաբութուլ կեքի, վերել լցել են ըտե, նրանք էլ էշեշ գրում են այն, ինչը որ պետքա բան արվի։ Ես խոսում եմ այն մարդկանց մասին, ովքեր իրոք, չգիտեմ, մինիմալ գրագիտություն չունեն, համոզված եմ, ասենք մի 80%-ը նորմալ տիրապետում են, բայց այդ 20%-ը հերիք է, որպեսզի լրջագույն անալիզների պարագայում, լրջագույն կլինիկական իրավիճակներում փորձանք դառնա։ Ես գրել եմ երկու անալիզ, գրել եմ ընդհանուր իմունոգլոբուլին G եւ հականուկլեար հակամարմիններ։ Ինձ պատասխանը եկե մի հատ խառը անալիզ, որը իր մեջ յանի թե անտինուկլեար հակամարմինների մի տեսակն է ստուգում իմունոգլոբուլին G տեսակի հակամարմիններով։ Մի հատ անորոշ, անհասկանալի բան։ Ախորպես իրը անալիզը գրում ես, գնում հասնում ա լաբորատորիա, ու մինիմալ բաներ ա էլի, ինչ օրինակ բերեմ, հապավում ա տվել եմ ALP ալկալիա ֆոսֆատազա, ալկալիական հիմնային ֆոսֆատազա, ես ի՞նչ են գրել, պրիմիտիվ բան ա։ Պրիմիտի պետի հայերեն գրես հիմնային ֆոսֆատազը, գրում ես անցի TTG, թին փոքրատարով TTG մետա, կորգիս պետի գրեմ անպայման ցելիակիայի համար, թե չէ վահանագենզի համար, բռնում անցի TG են տալի, ոչ թե TTG, TG, այսինքն հապ ստավ հիմա ես այդպես եմ ուղեգրերում գրում, բոլոր ուղեգրերում գրում եմ անցի չգիտեմ, TTG վահանագեղձի, անցի TTG ցելիակիայի համար, բանը TSH վահանագեղձի համար, այսինչը շագանակագեղձի համար, այսինչը լյարդի համար, ծամում դնում ես բերանը, որովհետև շատ կարևոր անալիզ ա, դու սպասում ես դրա արդյունքին, դրանից կախված է մարդու առողջությունը, իսկ երբեմն էլ կարա կախված լինի մարդու կյանքը, ու մեկ էլ լաբորատորիան քեզի երկու օր հետո պատասխան ա ուղարկում, արդեն երկու օր ուշացումը դա պրոբլեմա, կամ մի օր հաջորդ օրը տվյալ ստանալը դա պրոբլեմա, որտեղ որոշումը պետք է կայացնես այդ օրը, արա ու որակով, ու լրիվ ուրիշ, ասինքն հիմա ես ստիպված դնում եմ ուրիշ լաբորատորիա, կամ ուղարկում ես ենթադրեն կնանքում քննություն ես ուզում, ենթադրենք մեկը տենում ես իրանից բաներ ավելացնի, օրինակ բակ քննություն եմ ուզում ախտածին մարեների, աղիքային ախտածին մարեների, շիգելա, սալմոնելա, երսինիա, կամպիլոբակտեր ախտածին մարեների, մեկը տենում ես դիսբակտերիոզի անալիզը վերցրել ճամփելա, դիսբակտերիոզի անալիզ չես ուզել, անգամ գրում եմ ախտածին մարերը փակացելում գրում եմ ոչ դիսբակտերիոզ, մեկը զանգում է լաբորատորիայից, ասում է տենց ոնց կլինի, մեր անալիզը այնքան լավն է դիսբակտերիոզի, այսինքն իրան ընդ նստսվել են, որ ինքը կլիենտ կպցնի, իշքան հնարավոր է շատ անալիզներ սարքի պացիենտի գլխին, ու երբ որ չի ստացվում, եթե զանգում բժշկին ա վերբով կանում, համոզում, թե գիտես ինչ կա, մեր անալիզներն այնքան լավն են, այնքան լավն են, ասում եմ, դե հայերեն գրած, այ աղջիկ ջան,
աղիքային ախտածին ֆլորայիս դուբում բակ քննություն։ Ինչ է դու ունես կոմենկո։ Ուսա մի լաբորատորիա չի, ուսա մի դեպք չի։ Ժամանակ առ ժամանակ այսպիսի դեպքեր լինում են։ Ես խնդրում եմ լաբորատորիաների տերերը, առաջինը, տնորենները, մի հատ ուշադրություն դարձրեք ձեր պերսոնալը իշխանով է կոմպետենտ, ընդեն նստելով, մենակ սիրուն աչքերը չեն էլի։ Մենակ այն չի, որ ինքը տենց սիրուն նստել է, բարետես արտաքինով, ջահել, ու այն աշխատակիցները, որոնք իրոք լավն են, շատ լավն են, դուք էլ խնդրում եմ այդ կոլեգիալությունը, այդ սոլիդարությունը մի կողմ դրեք, եւ եթե տենում եք անգրագետ է նստած ձեր կողը, ձեր տնորենին զեկուցեք, ներկայացրեք, ասեք, գիտեք ինչ, այս կատաստրոֆա է, որովհետեւ դուք գործունեք, մայոնեզ չեք ծախում, կետչուպ չեք ծախում, որ ասենք, չգիտեմ, Կալվեի ֆիրմայից չի գնի, չգիտեմ, այն մյուս ֆիրմայի կգնի։ Դա մարդու ճակատագրի հետ կապ ունեցող առողջության, այդ կյանքի հետ կապ ունեցող գործառույթ է։ Այդ ամեն ինչին մատերիալ անկով մի նայեք, մեզ էլ պրոբլեմի առաջ մի կանգնացրեք։ Խնդրում եմ այս հարցին ուշադրություն դարձրեք, ու էսի ոչ կառավարությունը պետք է անի, ոչ ղեկավարությունը պետք է անի, ոչ էսի կոնկրետ մենք մեզ մեր մեջ պետք է այս հարցերը լուծենք։ Խնդրում եմ ուշադիր եղեք։ Եթե այդ ու այդի բարդ բան չէ, անալիզները տվեք թո սովորեն։ Թեկուզ իշխանել հազվադեպ հանդիպող անալիզ ունի։ Հա, այո, հա, անալիզներ կան, որ ամեն օր տալիս են, անալիզներ կա հազվադեպ հանդիպողը։ Այդ հազվադեպ հանդիպող ցուցակը անպայման տվեք։ Գրում ես անցի HCV AB AB, որ նշանակում է հակամարմին անտիբոդի։ Չի խախարվում այլ, ասում ես ի՞նչ անալիզ է։ Ոնց։ Ասում հեպատիտ C-ի վիրուսի նկատմամբ հակամարմիններ։ Մենք ասում ենք ունենք հեպատիտ C վիրուսի ստուգում։ Անցի հարցերը այդ կողի AB-ն արդեն այդ հապավումը, որ հակամարմինը նշանակում, իրա շփոթության է մատնում։ Հասկանում եք։ Ու էսի լուրջ խնդրեմա։ Ու արդյունքում գալիս է սխալ անալիզ տված։ Հենց այսօր այդ փաստը առաջ կանգնել եմ։ Ու լուրջ դեպք է։ Հեպատիտ է մարդու մոտ։ Ստուգում անում ես, եսի ինչ ա տվեն դե պատասխան։ Եսի ինչ ա նայ։ Վերջի ավարտեմ հետաքրքիր պատմությունը, որտեղ ես անալիզի ժամանակ է դիմիտս ընկավ, այսպեսի պատմություն կա, մի գլխավոր բժիշկ ալնում, ոչ այնքան բժշկությունից տեղյակ։ Գլխավոր բժիշկ ալնում Երևանյան կլինիկայում, մարզից զանգում, ասում են հիվանդ կա գլխուղեղային տրավմայով, որ բանա չեն կարողանում տեղափոխեն Երևան, վիրա շտապ նեյրոխիրուրգա պետք, նյարդավիրաբույժ պետք, որպեսզի Երևանից հասնի մարզում, հա, օգնություն ցույց տա, ու այն ժամանակ մանավանդ շատ է տենց եղել, շատ է եղել, երբ որ մարզում կամ շրջաններում, երբ որ դեր մարզեր չկար, բանա լինում, դեպքա պատահում, Երևանից մասնագետը գնում եւ տեղում տեղի բժիշկների հետ համփորձի փոխանակում էր ելնում, համել օգնում էր իր գոլեգաներին այդ հարցը լուծել։ Ուրեմն բանա լինում, ես նեյրոխիրուրգ են ուզում, ես նեյրոխիրուրգ չի ունենում ես գլխավոր բժիշկը, մի նյարդաբան ա ուղարկում, մի հատ էլ ընդհանուր վիրաբույժ։ Իր կարճ խելքով, յանի լեղապարկ հեռացնող վիրաբույժը, այսպես ասած, եւ նյարդաբանը միասին կարան գլխուղեղային, ուրեմն տրավմաների հետ կապված, հա, որպես վիրաբույժ հանդես գա։ Ասենց անհրագիտությունը թույլ տված, ու մտի դարել անինդոտ բժիշկների մեջ խոսվում ա։ Բժիշկների մեջ այդ մարդու հասցեին այդ պատմությունը անում են, որ այսքան անգրագետ է եղել։ Հիմա փառք աստու գլխավոր բժիշկների մակարդակով այս անգրագիտությունը ամենօրյա գոնե պրակտիկայում չեմ տեսնում, բայց ընդունարանների մակարդակով այս կարգի բացի թողի վիճակ կա, ու խնդրում եմ համապատասխան անձինք, համապատասխան պաշտոնյաները իրանց լաբորատորիաների տիրությունը անեն, մենակ սիրուն աչքերով չի էլ մեկ չի գիտելիք ա պետք կլինի այդ գլխի մեջ, ու մարդկային կյանքերի և առողջության հետ գործ ունենք։ Խնդրում եմ ուշադիր եղեք, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։